եվ այսպես շուշադրություն հրաթապ թեքակածություն միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութի տակ ցեղմեք անվանել կոճակը իսկ մենք անցնում ենք առաջ Ինչու՞ տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի եւ Պուտինի միջև առանձնահատ զրույցը որը նախատեսված էր BRICS-ի շրջանակերում եւ ինչո՞ւս Նիկոլ Փաշինյանը 30 եւ ավելի պետությունների ղեկավարների ներկայությամբ Ռուսաստանի Դաշնությունը եւ Ալիևին հստակեցրած Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը եւ նաեւ շահը, որ Հայաստանի Հանրապետությունը չի համաձայնվել եւ կեղծն եւ սուտ են բոլոր այն պնդումները, որ մենք համաձայնել ենք, թե իբր թե լինելու է Սյունիքի միջանցք, որտեղ որ վերահսկողությունը սահմանելու մեկ այլ պետություն, այսինքն ռուսները Սյունիքում վերահսկիչներ չեն լինելու Այնտեղ վերահսկողությունը բացառապես դինելու է Հայաստանի հարաբերության ուժայինների կողմից։ Օգումեք, ուզեք, չեք ուզում, մի ուզեք, սա է եւ վերջ։ Եվ նաեւ մենք տալիս ենք բոլոր այն երաշխիքները, որը պահանջում եք դուք, այսինքն անվտանգությունը հայկական ցամանապաշօրքերը ապահովելու են։ Միգուցե Փաշինյանի անկեղծ ելույթից հետո Պուտինը չցանկացավ նրա այդ հանդիպել եւ առանձին զրույց ունենալ։ Իրականում մենք չգիտենք թե իشկանով վ հնարավոր հայաստանի այս ցանկությունը կամ ընդդումները իրականություն դառնա, այսինքն իشկանով ռուսները դա կհասկանան կամ ինչ կանեն ռուսները, որբիս իրանք վերահսկեն միջancsը, որ շատ վտանգավոր խաղ է հայաստանի հանրապետության դեմ ու խոпот, որի դեմ պայքարում է հայաստանի կառավարությունը եւ մարդիկ այն ովքեր որ ասում են թե հայաստանի այս իշխանությունները չեն կարող այս ժողովրդի իրական շահը ներկայացնënt եւ առաջ մղեն։ Մենք կասենք հակառակը, որ Հայաստանի այս կառավարությունը այս պայդրությամբ անում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի շահը բարձրացնելու եւ այն առաշտանելու համար հնարավոր ամեն ինչ։ Հայաստանի ոչ մի կառավարություն ռուսական իշխանությունների դեմ դիմաց նստած նման ելույթ չի համարձակվի ունենալ, ինչը որ անման Նիկոլ Փաշինյանը եւ որի համար պետքա ժողովուրդը գնահատի եւ նաեւ ինչ ենք մենք սրա մասին խոսում որ հասկանանք որ այս պետությունը այս վիճակից դուրս չի գա եթե շարունակաբար լինի տարանջատումներ։ Ժողովուրդը պետքա լինի միասնական, հանուն պետության քրկության եւ առաջխաղացման։ Հայաստանի եվրոպետությունը կանգնած է շատ լրջագույն վտանգների արchev, ճշնամիները գազազած են տարբեր կողմերից եւ ճուն են որևէ դաշնակից բայց ունենք մեծ սփյուրք հայություն, բայց ունենք Հայաստանի Հանրապետությունում գտնվող ու ուժեղ մարտիկ, որոնք կարող են հանուն Հայաստանի Հանրապետության անել ամեն ինչ։ Մենք գիտենք, որ այսօր Իսրայելը պատերազմում է եւ աշխարի տարբեր անկյուններում ապրող միլիոնատերեր եւ միլիարդատեր երյաներ, իրանց պետության գոյապեւման եւ առողջ խաղացման համար նա վիճաբերում են միլիոնավոր դոլարներ։ Իսկ Հայաստանի հնարապետությունը, երբ որ գտնվում էր շատ դرجակային պատերազմի մեջ, 20 թվականին ընդհանրապես 160 միլիոն դոլար կարողացավ հավաքել, ինչի ընդամենը որովթե Հայաստանից դուրս ապրում են մարդիկ, որոնք ունեն միլիարդավոր դոլարներ, միլիարդավոր, այսինքն հազարավոր միլիոններ ունեն ու Հայաստանի այդ ծանր վիճակում մենք վստահ ենք, որ Այդքան գումար հավաքվելա այն ավելի քիչ վաստակող այն իր, չգիտեմ, նույնիսկ վերջին գումարը նվիրաբերած խաղակացների շնորհիվ, որոնց մեծամասնությունը միացել նահանգներում եւ եվրոպաներում, տաքսի են քշում եւ այդ գումարները հավաքել նվիրաբերել Հայաստանի հարօպետությանը։ Շատ շատը գնացել են Հայաստանից դուրս ու ամենասարսափելինն է, որ Հայաստանից փախել են հերիք չի, թող են գնացել են։ Մի բան եմ ողոքում են որ Հայաստանը պետություն չի, Հայաստանը քանդվելու է, ոչնչացվելու է, sense բաներ են խոսում որ դա պետություն չի, ապագա չկա դրա համար էլ գնացել եմ։ Ոչ մի կոպեկ օգնություն Հայաստանին չեն ուղարկել եւ պահանջում են Հայաստանի իշխանություններից, որ Հայաստանը դառնա լավ պետություն։ Բայց իրենք ասում են նույնիսկ եթե Հայաստան դառնա լավ պետություն, մեկը մենք չենք գալու, մեկը մեր երեխաները Ամերիկայում են դպրոց գնալու, ուսում ստանալու եւ ապրելու, աշխատելու, ստեղծագործելու մի միայն Միացյալ Նահանգներում եւ նաեւ Եվրոպայում եվ եւ Այլան։ Այս sense մարդիկ պետքա ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն չմտնեն։ Մուտքի իրավունքը պետքա արկելափակվի։ Եթե դուք չեք սիրում ձեր պետությունը, դա, այսպես ասած, մի քարոզեք ուրիշների մոտ։ Բայց դուք ո՞վ եք, որ Հայաստանի Հանրապետությունը չլինի, դուք հայ եք։ Չէ, ուրեմն դուք դու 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 դառն եք ոչնչություն, դուք կորցնում եք ձեր պետությունը, նաև ձեր ազգությունը։ Հայաստանը չեն սիրում դրսից հերվից միայն փուչ խոսքերով։ Հայաստանի հարաբերությունում ապրող այն քաղաքացիները, որոնք մտադրություն ունեն արտագաղթելու, նրանք պետքա ստանան արտագաղթածների մեծ աջակցություն, որ հանկարծ իրենք չարտագաղթեն։ Դրսի ապրող հայերը պետքա լավն այն հայաստանում ապրող հայերին, որովքե Հայաստանում ապրող հայերն են տաղում Հայաստանը, բանակը, հարկեր են վճարում, անկախ նրանից թե ովը երկրի իշխանությունը պետք չի ուրանալ սեփական երկիրը։ Եվ այսպես հաշադրություն հրապարակեցություն, տեսանյութը դիտեք մինչև վերջ եւ ամենակարևորը նայեք միացեք մեր ալիքին եւ նաեւ սեղմեք հավանել կոճակ, իսկ մենք անցնում ենք առաջ ինչը Ռուսաստանի Դաշնությունն ու շահառնակուն պահել եւ պահպանել Հայաստանի Հանրապետության կողմից հետախուզվող նախկին իշխանության ներկայացուցիչներին եւ նաեւ օրինակ Արշակ Караպետյանը, որը աշխատելა նաեւ Նիկոլ Փաշինյանի մոտ, Փաշինյանի խորհրդական եւ նաեւ ուրային կարգուցներից մեկի նախարարներ, մի խոսքով այս մարդը, որը գտնվում Ռուսաստանի Դաշնությունում, ստեղծել է կուսակցություն Հայաստանում ինչպես մնացած բոլորը գոնե միավորվենք մի կուսակցություն ստեղծեիք առանձին-առանձին բրդնետ կուսակցություններ են ստեղծել, բե փող ունեն, ուղարկում են, պահում են մարտիկներ, ներգրավում դրա մեջ, հույս ունեն Հայաստանում անեն իշխանափոխություն եւ վերադառնան Հայաստան, շարունակեն իրենց նախկին ղործելաոչ, ի՞նչ են ասի, թալանել մարտ, սպանել ժողովրդին ահաբեկել։ Այդ ամենը առանց ասելու էլ ամեն մարդ կհասկանա, թե ի՞նչի նկատի ունենք։ Եվ ըստ Ռուսաստանի Դաշնության այսօր պահում եւ փայփայում է Հայաստանից թախածներին։ Ինչի չեն արտահանձնվում Հայաստանի հանրապետությանը այս անznավորությունները եւ Հայաստանի rեկաբարությունը ինչ պատասխան կտա սրան։ Այսօր մեզանից են պահանջում, որ բլոգերների հանձնենք, որոնք խոսել են ռուս-ուկրաինական պատերազմի դեմ եւ քննադատել են ռուսաստանի իշխանություններին այդ պատերազմը սկսելու համար, բայց մեր պետությունը վնաս հասցրածներին, որոնք առանց հراك պետքա որ կապչունենան ռուսաստանի իշխանությունների հետ, ռուսաստանը չի արտահանձնում հայաստանի հանրապետությանը։ Արտահանձնել ասացի հիշեցի նաև Միշիկին, Սերսարքսյանի փեսա Միշիկին, որը իևս մեղադրվում է ծանր հանցագործության մեջ, պետությանը պատճառել է 350 միլիոն դոլարի վնաս այդ կան շորթումներ, թալան եւ այլն եւ այլն, որի եղբայր ազատվեց արդարադատության նախարարի պաշտոնից, ասենք Միքայել Մինասյանի եղբայրը արդարադատության նախարարներ եւ Միքայել Մինասյանը Սերժ Սարկիսյանի փեսանը հայտնվում է այսպես քրեական գործերի կիզակետում, մեгаդրանքներ, մեгаդրանքներ ու ելի լիքը մեгаդրանքներ, վերջում կազմում է 350 միլիոն դոլար գումար ու Մինասյան եղբայրը շարունակեց ինչ որ ժամանակ քրքին աշխտունավարել։ Ինչի չեն Հայաստանի Հանրապետության արտահանձնվում քրիական այս հանցագործները։ Հայաստանի Հանրապետությունը ինչի այս գործողությունները չիրականացնում։ չի